դհոլով, շամպայնով ու շնորհավորանքներով գավառ քաղաքի մուտքի մոտ դիմավորեցին հոկտեմբերի 31-ին Իտալիայի մայրաքաղաք Ռոմում տեղի ունեցած Պաուերլիֆտիգի ուժային երամարտի աշխարհի առաջնությունում հաղթած Արտակ Ավետիսյանին։ Մարզիկին դիմավորեցին եւ շնորհավորեցին նրա հարազատները, բարեկամները, ընկերները, հարազատ մարզադպրոցի եւ գավառի համայնքապետարանի ներկայացուցիչները։ Գավառի համայնքապետանը եւս իր ներդրումն է ունեցել Արտակի աղթանակի եւ իր գործունեության ընթացքում, եւ ես շատ հպարտ եմ, որ Արտակը կարողացել է միջազգային հարթակում ընչեցնել գավառի անունը։ Տասնութամյա Արտակ Ավետիսյանը գավառի Գրիշա Ափրոյանի անվան մարզադպրոցի մարզիկ է։ Նա ընդգրկվել է Պաուերլիֆտիգի ուժային երամարտի աշխարհի առաջնությանը մասնակցող Հայաստանի 12 հոգանոց հավաքականի կազմում։ Ձգում վարժությունում Արտակն իր տարիքային խմբում գրավել է առաջին հորիզոնականը, գրանցելով 170 կիլոգրամ արդյունք։ Շատ մասնակիցների հաղթել եմ, արժանացել առաջի պատվավոր տեղին, զգացողությունները շատ լավ են, առաջ անգամ էի մասնակցում աշխարհի առաջնության և փառք Աստծո լավ պատվով դուրս եկա մրցաշարից և ցանկանում եմ այս հաղթանակս նվիրել մեր զոհված տղաների հիշատակին։ Մինչ աշխարհի առաջնությանը մասնակցելը Արտակը լավ արդյունքներ էր գրանցել նաև մարզային, հանրապետական ու միջազգային մրցաշարերում։ Նրա մարզիչ Ժորա Հովանիսյանը վստահեցնում է, որ այս հաղթանակն իր սանի սպորտային հաջողությունների սկիզբն է։ Ավարտ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։